Ադրբեջանը ցայտնոտի մեջ է։ Եթե Ալիևը թույլատրելի սահմանն անցնի, ապա Ստեփան Դանիելյանի ուշագրավել լուծությունը։ Armblock info.net-ում գրում է. Ադրբեջանը ցայտնոտի մեջ է։ Հասկանում են, որ Ղազախստանում շատ բան կարող է փոխվել։ Թուրքական նախագիծն է հարցականի տակ հայտնվել, իսկ իրենց ազգային երազանքն այդ նախագծի հետ են կապել։ Մեղրիի միջանցքի հիմնական բովանդակությունը հենց այդ նախագծի տրամաբանության մեջ է։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է քաղաքական վերլուծաբան Ստեփան Դանիելյանը։ Նա մասնավորապես նշել է. Թուրքական աշխարհի ճգնաժամը կարող է Արցախում վիճակի թեժացման պատճառ դառնալ, ու պատահական չի, որ ՀԱՊԿ-ի ակտիվությանը զուգընթաց սահմանին կրակոցներ սկսեցին։ Սակայն Ղազախստանի դեպքերն ունեն դասեր Ալիևի համար։ Եթե Ադրբեջանը թույլատրելի սահմանն անցնի, ապա Ղազախստանի դեպքերը կարող են Ադրբեջանում կրկնվել։ Իր երկու մեծ հարևանները, Ռուսաստանը ու Իրանը, կարող են շահագրգռված լինել ադրբեջանական հնարավոր հեղափոխության մեջ։ Իսկ հեղափոխության կայծը կարող է շատ անսպասելի տեղից բռնկվել։ Կա նաև այլ տարբերակ։ Թուրքիան էլ է կարող ադրբեջանական հեղափոխության մեջ շահագրգռված լինել, որպեսզի իր խաղաղապահներն Ադրբեջանում տեղակայի, ցույց տալով, որ իրենք էլ են նմանատիպ օպերացիա կազմակերպելու ընդունակ։ Նաև դրանով փորձեն բարձրացնել Թուրքիայի իշխանության հեղինակությունը երկրի ներսում։ Այս երկրորդ տարբերակի դեպքում արդեն Ռուսաստանն ու Իրանը չեն կարող անտարբեր մնալ։ Մի խոսքով, զարգացումները կարող են շատ անսպասելի լինել։